Քարուզաշավի 6-րդ օր իմ քայլադաշինքի կողմից առաջադրված ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Թագուի Թոմասյանը այցելեց Վարդենի Քամայք։ Չնայած ցուրտ եղանակին Վարդենիկի բնակիչները ջերմ ընդունեցին թեկնածուին եւ կիսվեցին իրենց խնդիրներով։ Վարդենիկի ազատամարտիկների վետերանների նախագահ Գևորգ Այվազյանը, ինչպես նաեւ ազատամարտիկ Վազգեն Աբրոյանը, որը Վարդենի Քամայքում առավել հայտնի է կայծ անունով, պատգամավորի թեկնածուին ներկայացրեցին, թե ինչ խնդրի առաջ են կանգնել ազատամարտիկները։ Այնքան հարցակուտ է։ Ես ուրախ եմ, որ այսօր աստղից գոհենք, որ մեր Փաշյանին այս ամեն ինչ եղավ։ Ես ասու չատ եմ շնորհակալ։ Երևի բոլոր ժողովուրդն շնորհակալ է, մեր մարտական ընկերներ։ Անցյալ տարի YouTube-ում տեսեք, մեր նախնի վարչապետին ես Դիլիջան քաղաքում դեշ հարցերի դեմ ու ձերբակալվա։ Այնեսօր մենք էլ ենք պայքարի մեջ եղել, Թագուի ջան, 2000 թվից պայքարի մեջ եմ։ Ես առանձին կառույց եմ երկաբայց, առանձին ու սահմանտական ընկերներով, Վարդենիկը 100 ազատամարտիկ ունի։ 17 հոգին են երկաբայց։ Մեր հարցը տեսը մնացել է, ասենց էլ անլուծել։ Այդ հարցերը գրված է, խնդրեմ, դա շատ հարցեր է։ Բնակարանի հարցից բռնած շատ հարցեր կա, մեր ազատամարտիկների իրավունքները։ Ոտնահարված են, սոցիալական բացի, իրավունքները ոտնահարված են։ Իմ դուստրը այսօր սովորում է զեղչկա։ Պետական համալսարանում իմ դուստրը սովորում է ուղի, հաստատի ասեմ, զեղչը չկա։ Երևում է, որ առողջ բանականության տեր, հենոք կարողության տեր, իգինեք, մենք չենք էլ կասկածում, մենք ձեզ բարձրացնում ենք, ճանաչում, ցավտանում։ Մենք արդեն պարզ գիտենք, որ մեր հարցերը բարձրացնեք։ Ամենակարևորն, ասենք բայց որ վաճենդությունին վաճենդուց։ Ծանրամարտի աշխարհի չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանի պապիկը ևս հատուկ եկել էր հանդիպման Թագուի Թոմասյանի հետ։ Մենք ենք շնորհակալ, որ եկել եք։ Ես ասացի չեմպիոնի պապինա, ինքը իրավունք ունի բարձր ասել։ Եվ կիսեց այն մտահոգությունները, որ ունեն ազատամարտիկները, նշելով, թե նրանց սնունդը կերել են արջերը։ Կարող տղեկին իրականում հալած ունեն փոխարեն տեղտոր։ Իրանց այս սննդամթերքը արջերը կերան, այդ բոլորը։ Լավ, եթե դումավելի վրենի քծեք, դեպի ծած հալած եք։ Աշխատատեղերի ստեղծում, առողջապահության ոլորտի կարգավորում, գյուղատնտեսության ոլորտում առկա բազում հարցեր, ահա այն առաջնային ոլորտները, որոնք մտահոգում են վարդենիկցիներին։ Մենք այդ օրվան, որ մեկ-մեկ պետք է պարկասնի, այդ պարկասնելու նոմա է։ Ասֆալտի, այդ պարկասնելը սխալ է, նախնի կորեկտի սխալ է, անալի դինք մեծ մարդան, ամբողջ աշխարհը իրան նայում է, դիչի կարելի։ Առաջին, երկրորդ, ես գիտեք ինչ հարց եմ բարձրացնում, աշխատատեղերի հարցը, որ ես քան ջայերներ տեսեք, մի 100 ես քան էլ գյուղերումն եմ, գտնվում են օտարության մեջ, խնդրում եմ, Նիկոլ Փաշյանն ասեք, թող աշխատատեղերը ստեղծի Վարդենիկում, որտեղ սա ամենամեծ գյուղերից մեկն է, որտեղ այս ջայլերը լրիվ աշխատեն, եսի մասին չեմ մտածում։ Երջանիկ անհատ հոգատար հանրություն, հզոր պետություն, ահա այս հավատով եւ ջեմ ծափողությունների ներքո Վարդենիկցիները ճանապարհեցին իմ քայլը դաշինքի թեկնածու Թագուի Թոմասյանին։ Աստված պապա, լավ է։